Գործող Աստված, նոյեմբերի 6։ Զորությունը Ձեր պատերազմածի պես մի համապարփակ ուժ չէ, որ աղնապի ժամին ձեզօknięան է կանչում։ Զորությունը բարձապես նույն ինքը Գործող Աստվածն է։ Երբ իմ հետևորդներից ովև է մեկը անգամ նրանցից ամենատը կար է, Թույլ է տալիս, որ Աստված գործի իր միջոցով։ Այդ ժամանակ նրա արած բոլոր գործերը կատարյալ են լինում։ Այս մտածումը ունեցիր հատկապես այն օրերին, Երբ անելիքներ առանձնապես ճունես, հասկացիր, ջանա շարունակ տեսնել, որ դու ես եղինակը հզոր գործերի, այլ քո մեջ գործող Աստվացային հոգին է այդ ամենի կատարողը։ Ինչպես արդեն ասել եմ, քո միակ անելիքը պետք է լինի, քո անձը եւ քո եսը Ուրեմն հիշիր, որ ոչ թե գործիքը, այլ այն օգտագործող ձերքն է արդյունք տվողը։ Հիշիր նաև, որ ոչ մի օր չպետք է կորաց համարել, եթե այդ օրը մի ովև է հոչևոր ճշմարտություն ավելի բարձ ու հստակ է դարձել քեզ համար։ Ոչ մի օր չի կարող կորած համարվել, եթե այդ օրը դրամադրվել է որ ես գործածեմ։ Իմ այդ գործածությունը կարող է եւ չտեսնվի քո կոգմից, բայց այդ ինքն թող։ Դու միայն բնակվիր իմ մեջ։ Եվ թող որ ես եល քո մեջ օթևանեմ, որเปզի կարողանաս առած բտուղներ տան։ Բտուղը ճուղերի գործը չէ, թեև ճուղերը հպարտորեն նրանց գրում են իրենց վրա։ Բտուղը որ տունքի գործն է, որ իր կենսահյութը արմատներից շարունակ ճուղերին է մղում։ Ես որ տունքն եմ, դուք ճուղերը։